երբ որ հայտարարեցին, որ սկսում ենք զրոյական կետից, այսինքն այդ ամբողջ ժամանակահատվածում 2 տասնամյակից ավելի տեղի ունեցած գործընթացը զրոյացնում են։ Ո՞վ է Հայաստանի ղեկավարը, որ ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից 3-ի կատարած 20-25 տարվա աշխատանքը զրոյացնի։ Մարդը ինքը իրեն պիտի հաշիվ տա, որ ինքը ինչ է անում, ում է դեմ գնում, ում է վիրավորում, ում է ապտակում, այսպես ասած։ Պարզ էր, որ վերաբերմունքն էլ լինելու էր նույնը։ Այսինքն դա ապտակ էր։ Դե եթե ասում են, գիտեք ինչ, այս Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների ներկայացուցիչները 25 տարի աշխատել են, ես սա դեն եմ գցում, ես զրոյից եմ սկսում, ես իմն եմ սկսում։ Բա դա ինչ է։ Եթե ուրիշ անուն կա, կարող ենք ուրիշ անուն տալ։ Ես հատուկ ինչ որ կոշտ անուններ տալու միտում կամ ցանկություն չունեմ։ Ինչ ստացանք մենք այդ փաստաթղթով նախատեսվածի փոխարեն։ Ստացանք պատերազմ, ստացանք հազարավոր զոհեր, հազարավոր վիրավորներ, կապիտուլյացիա, որ մինչև այսօր շարունակվում է։